우린 그 누마. 아유, 와가 좀 아타스네 쿠산스케스. 맹. 인치펫 사사시 카르미르 카치 모티츠. շարժվելու ենք դեպի Վանաձոր, ժամը 4-ին Վանաձորում ենք լինելու։ Սա ուղղակի իմիջայլուց ասեմ։ Բայց մինչև մեր որոշակի իմաստով միասին տեղ գնալը, ուզում եմ նախորդ խորսքս ավարտել եւ հետո արդեն մյուսները։ Մեր պայքարը երկու ուղղությամբ է։ Դժբախտաբար ներքին եւ բնականից արտաքին եւ հստակ կերպով մեր ուղերձնը Ալիևին եւ նրա կողքը գտնվող բոլոր այն շահառուներին, որոնք խնդիր ունեն մեզ հետ, որ ձեր ծառաները շուտով հեռանալու են, դուք մտածեք, թե ինչ եք անելու։ Ես շատ ցավում եմ, որ մեր իմ պետության իշխանավորների հանդեպ այդպես եմ խոսում, բայց այլ նկարագիր չունեն, քան ծառա լինելը։ Մեր ամբողջ շարժման բովանդակությունն ու էությունը, Հայաստանի Հանրապետության շահնը եւ մեր հայկական օրակարգը, այն չի կարող լինել որևէ ազդեցության ներքո, որևէ ուղղորդման եւ որևէ թելադրանքի։ Հետևաբար մեր կյանքին ու կենսագրությունը նայող առաջին թշնամուն հստակ կերպով մեր պատգամն է։ Ոչ դու, ոչ էլ քո գործընկերները, Հեյդարի որդի, Իլամ, որևէ կերպով չեք կարող պարտադրել այն, ինչ ամբողջությամբ հակառակ է մեր կամքին, մեր կենսագրությանը եւ մեր գոյությունը։ Հայությունը իր խոսքը դեռ ամբողջական իմաստով չի ասել։ Այնինչ քեզ ու քո գործընկերներին կամ ծառաներին թվում էր, թե դուք արդեն Հայաստանում իրականացրել եք, չարաչար սխալվում եք։ Նույն արձագանքները գալիս են եւ իրենից, եւ իր այստեղի ծառաներից, եւ բոլոր աստիճանների վրա ընդունվում։ Մենք, ժողովուրդ ջան, շատ ծանր պայքարի մեջ ենք, շատ ծանր, ծանր պայքարի մեջ ենք, որովհետև 30 արծաթով իշխանության հասած պատահականությունները այսօր աշխարհին մեր անունով ու մեր դեմքով են ներկայանում, կամ իրենց դեմքով մեր անունով են ներկայանում, եւ դա անարգանքը մեծապես, այդ 30 արծաթը ոչ միայն իրենք, այլև իրենց է մնացած խողովակները, իրենց համար դարձրել են այսպես կոչված քաղաքականության հիմք, եւ միայն դրանով են ապրում, ուրիշ արժեք գոյություն չունի իրենց համար։ Մենք ոչ արձագանքելու ենք դրանց խոսքերին, ոչ անդրադառնալու ենք, ոչ խոսելու ենք,